Գիտելիքի օրվա նախորդին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է ԱԵՊ կրթական հիմնադրամի կողմից իրականացվող կենգուրու 2018 և մեղու 2017 մրցույթների հաղթողներին։ Յուրաքանչյուր մարզում, Արցախում, ինչպես նաև մրցույթների յուրաքանչյուր տարիքային խմբում լավագույն արդյունք արձանագրած աշակերտներին։ Երեխաներին մեդալներ և հավաստագրեր հանձնելուց հետո վարչապետը ողջույնի խոսքով է հանդես եկել։ Նա նախ նշել է, որ այսօրվա իրադարձությունն այսքան կարևորվում ու հանդիսավոր նշվում է, քանի որ բնության մեջ չկա առավել կարևոր բանկ քան կրթությունը։ Ինչ որ դուք տեսնում եք այստեղ և ինչի հետ առնչվում եք, այդ ամենը կապված է կրթության հետ։ Եթե չլիներ կրթությունը, չէին լինի այն աթոռները, որոնց վրա դուք նստած եք, որովհետև մարդը միջև աթոռ պատրաստելու ընդունակությունը սովորելը անցել է կրթության ճանապարհով։ Այսինքն, կրթության արդյունքում է, որ մարդը կարողացավ ստեղծել աթոռ, ստեղծել կոշիկ, հագուստ, այլ չեմ ասում բարձրախոս, տեսախցիկներ, ինտերնետ և ի վերջո թռչել տիեզերք և ի վերջո ստեղծել բազմաթիվ գիտական և գեղարվեստական ստեղծագործություններ և ի վերջո կրթության արդյունքում է, որ մարդը հասկացավ, որ ուրիշ մարդու և ընդհանրապես մարդու իրավունքը, ուրիշ մարդու նկատմամբ հարգանքը, նրա իրավունքների հարգումը ամենակարևոր բանն է։ Այն, որ ամենակարևորը կրթությունն է, երևում է ևս մեկ հանգամանքով։ Օրինակ ասում են, որ այսօր մարդկությունը հասել է քաղաքակրթության ամենաբարձր մակարդակին։ Այսինքն մենք այսօրվա աշխարհը նկարագրելու համար օգտագործում ենք քաղաքակրթություն բառը։ Մենք դրանով խորհրդանշում ենք, որ մարդկությունը կրթության միջով անցնելով այսօր հասել է իր զարգացման բարձրագույն կետին։ Կրթության կարևորության արձանագրումը հատկապես կարևոր է այսօրվա Հայաստանում, նոր Հայաստանում, որովհետև ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք, թե ինչ կարևոր փոփոխություններ են տեղի ունենում Հայաստանում և ինչ է տեղի ունեցել արդեն։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել հաջողության նոր բանաձևը նոր Հայաստանում, որովհետև սովորաբար ինչպես էր ընդունված կամ ինչպես էր ընդունված ընկալել հաջողության ճանապարհը ոչ հեռավոր անցյալում, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ ծանոթ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ բարեկամ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ թիկունք, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ հմտություններ, որոնք կապված չեն կրթության հետ, ավելի շատ բնազդական։ Ես ուզում եմ ասել, որ նոր Հայաստանում հենց սա է փոխվել, որ ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված չէ ուրիշներից, ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված է ձեզնից, որովհետև նոր Հայաստանի, նոր կառավարության ամենակարևոր առաքելությունը այն է, որ մենք կարողանանք հնարավորությունների այս հավասար և ընդլայնված դաշտը ստեղծել, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը, մեզնից յուրաքանչյուրը արձանագրի, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն օր հնարավորի սահմանները ընդլայնվում են և ձեզնից յուրաքանչյուրը ունի հավասար հնարավորություն այդ հնարավորությունների ընդլայնվող դաշտից օգտվելու։ Սա է ամենակարևոր արձանագրումը։ Այսօր Հայաստանում հաջողություն ունենալու համար և վաղնել է այդպես լինելու և սրանից հետո միշտ է այդպես լինելու, անհրաժեշտ է, որ մեզնից յուրաքանչյուրը, սկսած վարչապետից, ավարտած ցանկացած այլ մասնագիտության տեր կամ զբաղմունքի տեր մարդուց, արձանագրի, որ իր հաջողությունը մեծապես կախված է նրանից, թե ինչքանով է կրթությունը շարունակում իր համար լինել ամենօրյա անելիք։
Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր քաղաքական հենարանը համարում է հայաստանյան քաղաքացիներին, որոնք հիշում են իր պաշտոնավարման տարիների հաջողությունները։ Այս մասին ասել է հենց ինքը Քոչարյանը։ Առաջին հերթին իբրև հենարան եմ տեսնում այն մարդկանց, որոնք հիշում են իմ պաշտոնավարման տարիներն ու գնահատում այդ տարիների հաջողությունները, հատկապես տնտեսական և արտաքին քաղաքականության ոլորտում, ասել է նա։ Եթե առաջին հերթին փորձում եմ հույսս դնել իմ վրա, և իմ շուրջը միավորվող ուժերի, զանգվածի, քաղաքացիների վրա։ Եվ ինչքան այդ ուժը ավելի հզոր լինի, այնքան ավելի մեծ է հնարավորությունը լինելու դաշինքներ կազմելու կամ, այսպես ասենք, տեղի շարժելու այն գործընթացները, որոնց մասին դուք ասացիք։ Բայց այսօր ես չեմ կարող այդ կուսակցությունների անունից որևէ բան ասել։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները դիմել են Վճռաբեկ դատարան, միջնորդելով բազմակողմանի քննել վերաքննիչ դատարան ներկայացված իրենց դիմումը։ Վերաքննիչ դատարանը, բավարարելով մեր միջնորդությունը և ազատ արձակման որոշում կայացնելով, հաշվի է առել ներկայացված 4 հիմնավորումներից միայն մեկը՝ անձեռնմխելիությունը, ասել է փաստաբան Արամ Օրբելյանը։ Նա նշել է, որ դատարանը նաև պետք է հաշվի առներ մնացած 3 հիմնավորումները։ Երևանը Մոսկվային պաշտոնական հարցում է ուղարկել Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին արտահանձնելու վերաբերյալ, որի նկատմամբ ՊԱՊՀ երկրներում միջպետական հետախուզում է հայտարարվել 2008 թվականի մարտի 1-ի քրեական գործով, Ինտերֆաքսին հայտնել է իրազեկ աղբյուրը։ Նախնական որոշում է կայացվել, որ արտահանձնման հարցում Երևանը մերժում է ստանալու, քանի որ պարզվել է, որ Միքայել Հարությունյանը 2002 թվականից ունի ռուսական անձնագիր, հայտնել է աղբյուրը։ Ռուսաստանի Սահմանադրության համաձայն Ռուսաստանի քաղաքացիները չեն արտահանձնվում արտասահմանյան երկրներին, այդ թվում նրանց քրեական պատասխանատվության ենթարկելու համար, նշել է նա։ Օգոստոսի 31-ին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Սագանալիձեին։ Ողջունելով հյուրին, պարոն Գրիգորյանը բարձր է գնահատել երկու երկրների միջև ամենատարբեր ոլորտներում համագործակցության ամուր հիմքերն ու հարուստ պատմությունը։ Հանդիպմանն անդրադարձ է եղել երկկողմ հետաքրքրություններ կայացնող տարածաշրջանային անվտանգության խնդիրներին։ Կողմերը քննարկել են Վրաստանի տարածքով բեռնապոխադրումների, դրանց հետ կապված նոր որոշումների ու պարենային անվտանգության վրա դրանց ազդեցության հիմնահարցերը։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ու դեսպանը զրուցել են նաև Սիրիա հայերի սահմանահատման հետ կապված խնդիրների շուրջ։ Հանդիպման ընթացքում կողմերը վերահաստատել են իրենց պատրաստակամությունը երկկողմ հարաբերություններում ծագած ցանկացած խնդիր արագ լուծելու հարցում։ Գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանն օգոստոսի 31-ին ամփոփել է պաշտոնավարման 100 օրը։ Նա նշել է, որ 100 օրն ադապտացիոն շրջան է խնդիրների ճանոթացման ու առաջնահերթությունների ուրվագծման շրջան։ Նախարարը խոսել է պաշտոնավարման ընթացքում արձանագրված որոշակի հաջողությունների, օրենսդրական ու ենթաօրենսդրական նախաձեռնությունների մասին։ Հիմական նաև մարդիկ, ասում են, գյուղատնտեսության այս քնթող աճը ավելանա և էջ կարևոր չի, դա տալիս են, չի գիտեմ, ընդհանրապես մի քանի հեկտար խոշոր ինտենսիվ այգիներ, թե տալիս են ամբողջ դեպի աճ, կամ թե աճը տալիս են բոլոր գյուղացիական տնտեսությունները։ Հաշվանելով այն, որ մեր մոտ ինչքան մարդ է աշխատում և բոլորը գյուղում են գտնում, իսկ գյուղերում չունենք այլ ալտերնատիվ աշխատանքներ, աշխատատեղեր, մեր մոտ իրոք դա շատ կարևոր է, որ գյուղատնտեսությունը չառանձնացնենք գյուղի զարգացումից։ Մեր մոտ հիմնական խնդիրները որոնք են՝ հողերի կտրտվածություն, գյուղատեսական տեխնիկայի մաշվածություն, գյուղատեսական պարկի զգալի մասը գալիս է դեռ սովետական միության տարիներից, ունենք անկան մաշված տեխնիկա, որ մինչև բերքի 40%-ը կարող է կոմբայնը կարող է թողել դաշտում, ոռոգման ցանցի քայքայնվածություն, անաստագլխականակի մասնատվածություն և գյուղատնտեսական աջակցության խորհրդատվական կենտրոնների անկատարություն, սպառման տեղական շուկայի սահմանափակում և արտանման շուկայի կենտրոնացվածություն։ Այս ամենը ինչը բերում է նրան, որ գյուղատնտեսությունը դարձել է հաճախ ոչ եկամտաբեր և ռիսկային զբաղմունք։ Բայց պետք է հաշվի առնենք, որ գյուղատնտեսությունը սովորական բիզնես չի։ Եթե մարդը գյուղատնտեսությամբ չի զբաղվում, ինքը լքում է գյուղը, գնում է ընդհանրապես գյուղից և գյուղը դատարկվում է։ Եթե ծանոթանաք Եվրամիության, օրինակ, քաղաքական գյուղատնտեսական քաղաքականության փաստաթղթերից, իրենց մոտ գյուղատնտեսական քաղաքականությունը միտված է
նաև մեծապես հենց գյուղական կենսակերպի պահպանման եւ այդ տարածքների դատարկմանը կանխելու։ Նու հաշվի առնելով վերագրյալը, մենք կարող ենք սահմանել մեր հիմնական առաջնահերթությունները։ Լավ։ Աջակցություն փոքր եւ միջին գյուղացիական տնտեսություններին։ Ստեղ ուզում եմ հստակ եւ աներկբա հայտարել, որ մենք չենք խոսում գյուղատնտեսությանը տրամադրվելի սոցիալական աջակցության մասին։ Այսինքն ինչու մի բան տանք, որ խնդիրներ չլինեն, գլխացավանքից հեռու լինենք։ Պետական աջակցությունը միտված ելնելու սոցիալական գյուղատնտեսությունից եկամտաբեր գյուղատնտեսության անցմանը, արդյունավետությանը եւ եկամտաբերության բարձրացմանը։ Օգոստոսի 30-ին ժամը 17:35-ին շտապօգնության 6-րդ ենթակայանից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում է ստացվել, որ Կանչովա Արատյան փողոցի TV 77 տուն մեկնած խումբը բնակարանում հայտնաբերել է կնոջ դի։ Ահազանգին արագարձագանքած ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողները, քնչական կոմիտեի աշխատակիցներն ու այլ իրավապահ կառույցների ներկայացուցիչներ պարզել են ինքնությունը։ 28-ամյա կնոջը, որը նշված տանը վարձով էր ապրում, սպանել էին։ Դին ենթարկվեց դատաբժշկական զննության մարմնի տարբեր մասերին կտրած ծակած վերքեր կային։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում իրավապահները պարզել են կատարվածի մի շարք հանգամանքներ։ Նույն օրը Երևանի Թումանյան փողոցում ոստիկանության ծառայողները հայտնաբերել եւ կասկածանքով բերման են ենթարկել Աբովյան քաղաքում ապրող 38-ամյա մի տղամարդու, որը նախաքննական մարմնի որոշմամբ ձերբակալվել է։ Նշանակվել են մի շարք փորձաքննություններ դեպքի եւ բացահայտման մանրամասներին կանրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։ Հյուսիսային Պողոտայում երաժշտությունն ընդդեմ բռնության խորագրով ակցիա է իրականացվել։ Ուկրաինայից եւ Վրաստանից եկած երաժիշտների խմբի ակցիան պատասխան էր Պողոտայի բնակիչների այն հայտարարություններին, թե երաժիշտները խանգարում են իրենց անդորը, ինչպես նաեւ տեղի ունեցած բռնության միջադեպին։ Բերման ենթարկված երաժշտին է մոտեցել ոստիկանապետ Վալերի Օսիպյանը, նրանք զրուցել են։ Ոստիկանապետը նշել է, որ հանրային վայրերում ալկոհոլի օգտագործումն արգելված է, իսկ հիմա եկել է համոզվելու, որ երաժշտի հետ ամեն ինչ կարգին է։ Երաժիշտ Իլյան հետաքրքրվել է, թե կարող են արդեն ազատ նվագել, ինչին ոստիկանապետը դրական է պատասխանել միայն խնդրելով ոչ շատ բարձր ու մինչև ժամը 23-ը։ Когда я просил меня отпустить, мне начали заламывать руки. Я сказал, хорошо, возьмите, я согласен поехать, если мне объяснят, за что... Но вы отказались выполнять законные требования полицейского. Мне не представились. Բողոքի ակցիա մարալիկում ցուցարարներն ավտոերթով անցան կենտրոնական փողոցներով ու կանգ առան հրապարակում։ Խնդիրները բազմաթիվ են. Մարդկանց արած թալանը, ավականու նիստերում կայացած անօրինական որոշումները, ավականու ինստիտուտի որպես այդպիսին բացարձակ բացակայությունը, ավականու ձայնից զուրկ լինելու հանգամանքը, մարդիկ էս մի քանի օրը ավականու մի քանի անդամներով որոշումներ են կայացրել, մեր առած ակցիաները որակելով որպես արկածախնդրություն, մարդկանց հետագայում ավականն ու կայացված որոշման հիման վրա դիմել են ոստիկանություն, իբրև մեզանից մի քանիսը գտնվել են թմրանյութերի ազդեցության տակ, խմիչքի ազդեցության տակ, ոչ ստապ վիճակում, մի խոսքով ավականն ու անդամները ընդհանրապես չունեն իրենց ձայնը, ավականն ու ինստիտուտը որպես այդպիսին առհասարակ չի գործում։ Բողոքի ակցիայի մասնակիցները պահանջում են, որ Անի համայնքի ղեկավար Արտակ Գևորքյանը լիքից զբաղեցրած պաշտոնը, ասում են իրենց բարձրացրած հարցերն անպատասխան են մնում։ Երեք անգամ ինքնուրույն ինձնուրույն է դրել, երեք անգամ ես մի անգամ իրան չեմ ընտրի։ Այդ արեշորը ինքը մուրը պայ մուս մեծ հարցով մի որևէ մի հարցով մոտ չգակ։ Մեր ծերության էլեկտրոյի դիրեկտորը իրա քերին ուղարկել է իմ 10 ժանի վերել լուսերը մարել են մարդը։ Ժողովուրդ իրան չի ընտրի, կեղծելով, վախեցնելով, կնտրակաշակ բաժանելով։ Ես օրինակվել եմ իմ քուրս անցած ընտրությունների ժամանակ 44 տարի աշխատել եմ, մի տարի էլ մնաց այդ թոշակի անձեր։ Ես իրան ձեր չեմ տվել, գլուխս ազատեց աշխատանքից, չթողավ թոշակի հասներ։ Արդեն մարալի գենկան է Գևորքյաններից օգնոր, հիմել թող թողան երտան, ինչ որ մեկ ուրիշը գա։ Ազատ ընտրություններ։ Մեր վարչապետին շատ կխնդրենք, որ այս բոլորը տեսնելով, լսելով
այս հարցին ինչ որ լուծում տվեցվեր։ Այնպես չոր մենք սաղս պես աղի պես ապրում ենք։ Այս քաղաքն էլ է ուզում մեկիչ բարեկարգվի։ Միայն այն որ քաղաքապետը ժողովրդի տրված գումարներից ամեն օր ծառայողական մեքենայով է գործի գնում գալու։ Այդ ծառայողական մեքենան տրամադրում է իր ընտանիքի մյուս անդամների շրջագայության համար տարբեր քաղաքներ, նույնիսկ ինչ որ խնջույքների, ինչ որ միջոցառումների մասնակցելու համար նա գնում է մեր համայնքի մեքենայով, մեր միջոցներով։ Դա եթե ոչ քրեորեն առնվազն բարոյական անպատասխանատվություն է։ Ցուցարարները պահանջում են, որ աուդիտ իրականացվի շատերին, նաև համայնքապետարանի հաստիկացուցակն է հետաքրքրում։ Ուզում ենք իմանանք մեր քաղաքի քաղաքապետարանի աշխատակիցների հաստիկացուցակը։ Մենակ իմանանք ով է աշխատողները։ Ինչու՞ն է պատճառը։ Պատճառը հենց հանդիսանալու, որ շատ մարդիկ փող են ստանում առանց աշխատելու։ Մարդիկ ուղղակի գրանցվել են իրենց ստաժը պաշտպանվելու համար, իսկ փողը ստանում են մարդիկ աշխատակիցները։ Ունենք հարյուրավոր երիտասարդներ բարձագույն կրթությամբ, բավականին լավ գաղափարներով, այսօր չունեն իրենց պոտենցիալը ցույց տալու հնարավորություն։ Միշտ համակարգում աշխատում են մի կողմից, մի հիմնարկից, խայդարակ ձևով աշխատանքից դուրս մնացած մարդ, որը ընդամենը մի քանի օրից, քանի որ Գևորգյան Արդագը շատ լավ էր հասկանում, որ այդ մարդը ամեն տեսակ ստրիգայության ընտունակ է, իր հետ կարող է համագործակցի, բերես տեղավորեց համայնքապետարանում։ Մարալիկցիները պնդում են, որ շարունակելու են իրենց ակցիաները, նախատեսում են նաև ի նշան բողոքի փակել Գյումրի-Երևան մայրուղին։ Նազելի Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Օրինակ իրավաբանական բաժնի պետի պաշտոնը ժամանակավոր պաշտոնակատարը բյուջեի հաշվառման, բյուջեի եկամունքների հաշվառման բաժինը, բաժնի պետի էլի ժամանակավոր պաշտոնակատար, առևտրի սպասարկման բաժնի էլի ժամանակավոր պաշտոնակատար, այսինքն կան մարդիկ, որոնք ժամանակավոր պաշտոնակատար են։ Գյումրու համայնքապետարանի 5 բաժնի պետի աթոր թափուր է, դրանցից 3-ը ժամանակավոր պաշտոնակատարներն են զբաղեցնում, իսկ 2-ն ընդհանրապես թափուր են մշակույթի բաժինը, որը նախկինում Արտուշ Մկրչյանն էր զբաղեցնում, և շինարարության ու վերահսկողության բաժինը, որը Ալեքսանյան Յուրան էր ղեկավարում։ Որպեսզի համոզված լինենք, միանգամից իրական ակտոր չեն ընդունում, համոզված լինելու համար ստաժիրովքի պես անցնում են, էլ այդ ընթացքում փորձում ենք հասկանալ, նա կարողանա այդ բեռը կրել ուսերին, վերջ բաժին պետք է ղեկավարի։ Անցած տարվա 2017 թվականի օգոստոսից զբաղեցնում եմ այս պաշտոնը, ժամանակավոր պաշտոնակատար եմ հանդիսանում, դեռ սպասում ենք մրցույթին համայնքային ծառայողի, բնականաբար մասնակցենք։ Բացի բաժնի պետերից համայնքապետարանում նաև այլ մասնագետների ազատ հաստիկներ կան։ Շատ հաստիկներ չեն համալրվում, քանի որ համայնքային ծառայողի համար պահանջներն են խիստ դրված։ Կան ունենան մասնագիտական, այսինքն պարտադիր բարձրագույն կրթություն, մասնագիտական առնվազն 3 տարվա ստաժ։ Օրինակի համար ասեմ, ավարտել է մանկավարժական բուհ, նա պետք է անպայման ունի ստաժ շատ, բայց նա այդ ստաժը չի համարվում ստաժ համայնքային ծառայության, նա պետք է ունենա մասնագիտական ստաժ, այսինքն ինչ որակավորում, որ բուհում ստացել է, այդ որակավորման նա պետք է դասավանդած, ասենք, լինի դպրոցում։ Գյումրու համայնքապետարանում աշխատելու ցանկություն չհայտնելու պատճառը նաև ցածր աշխատավարձն է։ Նվազագույնը 55,000 դրամի դիմաց, հատկապես երիտասարդությունը հրաժարվում է աշխատել։ Պատճառը հիմնականում ցածր աշխատավարձն է։ Շատերը չեն ուզում, մենք համոզված ենք, որ շատ գիտակ երիտասարդներ կան մեր քաղաքում, շատ չափից դուրս խելացի երիտասարդներ ուզում ենք ընդգրկել, բայց իրենք չեն գալիս, որովհետև իմանում են աշխատավարձին ցածր լինելը, հրաժարվում են էլի։ Հիմնական պատճառը սա է, ոչ պատճառ չկա։ Համայնքային ծառայողի մասին օրենքում էլ փոփոխություններ են կատարվել, եթե նախկինում հանձնաժողովի կազմում 9 անձերն էր առվում, ապա հիմա պահանջները փոխվել են։ Լիազոր Մարմնի
ղեկավարի համապատասխան իրականակտով արդեն դարձել է 6 անձ։ Անձնաժողովի կազմը պետք է լինի 6 անձից բաղկացած, որտեղ 2-ը ներկայացնում է, ուրեմն ավականին 1-ից ասեմ, ավականին 1 անդամ է, 2-ը դարձել է 1, 2-ը դա համայնքապետարանի աշխատակազմից է, 2-ը մարզպետարանի աշխատակազմից, և 1-ը բուհերի համապատասխան մասնագետներից։ Հանձնաժողովների անդամների ընտրությունն էլ կկատարվի էլեկտրոնային տարբերակով, ընտրությունից 24 ժամ առաջ ծրագիրը կորոշի հանձնաժողովի անդամների անունները։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Մինասի գույներով խորագրի ներքո երիտասարդ նկարիչների միջազգային 7-րդ պլեները Շիրակի մարզում համախմբել էր 18-ից 30 տարեկան շուրջ 45 երիտասարդ նկարչի, ոչ միայն Շիրակի ու Հանրապետության մյուս մարզերից, այլև Արցախից ու Վրաստանի Ջավախեթիի շրջանից։ Օգոստոսի 28-ից 31-ը Թորոս գյուղի Աղաջանյան ճամբարում երիտասարդ նկարիչները ոգեշնչվել ու ստեղծագործել են հենց Մինասի գույներով։ Ըստ կազմակերպիչների, պլեների նպատակն է երիտասարդ արվեստագետների միջև ստեղծել միջմշակութային համագործակցության հարց, այն ծառայեցնելով որպես մշակութային երկխոսության երաշխիք։ Օգոստոսի 30-ին տեղի է ունեցել մասնակիցների աշխատանքների ցուցահանդեսի բացումը։ Հիշեցնենք, որ այս անգամ միջազգային 7-րդ պլեները նվիրված է հայ մեծանուն նկարիչ Մինա Սավետիսյանի ծննդյան 90-ամյակին, Հայաստանի առաջին հանրապետության և Մայիսյան հերոսամարտերի 100-ամյակին։ Ինչպես նշել է Մինասի որդին Արման Ավետիսյանը, պլեները հենց Շիրակի մարզում անցկացնելն ինքնանպատակ չի եղել։ Մենակ էստեղ կա այդպիսի ստվերներ, այդպիսի գույներ, այդպիսի խելահեղ քամի և այդպիսի սեր և այդպիսի հիշողություն։ Եվ սա նկարիչների երկրամաս է, աշխարհ է։ Մեր նկարիչների շատերը հենց այստեղ ծնվել են, այս Շիրակ աշխարհում։ Եվ ես ասում եմ, որ սա վիրուս է, գիտեք, բայց լավ վիրուս է, որտեվ գալիս ես, վարակվում ես այդ վիրուսով, ու հետո չես կարողանում բաժանվես։ Շատ ուրախ եմ, որ մասնակցեցի, իրականում այս միջոցառումը շատ օգտակար է երիտասարդ նկարիչների համար։ Առաջին անգամ մասնակցելուց հետո շփվեցի Հայաստանի տարբեր մարզերի ուսանողների հետ, ինչ որ նոր նորություններ քաղեցի նրանից, թե տեխնիկական և թե մարդկային առումով։ Այստեղ Մինասի նկարները տեսնելուց հետո նկարների երանգահակին փոխվել է իմ նկարների։ Եվ անչափ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ, շատ հետաքրքիր է, հաճելի է։ Այստեղի բնությունը շատ գեղեցիկ է, ոգևորող է, Մինասի գույները մանավանդ, այստեղ կարող ենք տեսնել Մինասի գույները, ու իրանից շատ եմ ազդվել, շատ եմ սիրում Մինասին։ Համառորեն այս պլեները շարունակվում է, եւ դա շատ կարևոր է։ Ընդհանրապես ոչ միայն մարզի իհարկե, այլ ոչ Հայաստանի համար, որտեղ երիտասարդ նկարիչներին խրախուսելու, տրամադրելու, ստեղծագործելու համար, գիտեք, նկարիչները ընդհանրապես նաև շատ զգայուն են, այսինքն պետք է լինի ինչ-որ ստիմուլ։ Այսքան տաղանդավոր երիտասարդներին բերել, մեկ հարկի տակ, ոգևորել և մոտիվացնել ստեղծագործելու, դա ինքնի մեծ գործ է, և նաև այստեղ այս տարվա առիթը Մինաս Ավետիսյանի ստեղծագործություններ 90-ամյակներ, և դա առիթ է խոսելու, մտորելու։ Նախագահ Արմեն Սարգսյանին օգոստոսի 31-ին իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետությունում Վիետնամի Սոցիալիստական Հանրապետության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Նգո Դիկմանը։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նորանշանակ դեսպանին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և հաջողություններ մաղթել պատասխանատու առաքելությունն իրականացնելու գործում։ Նշելով, որ Վիետնամի հետ ձևավորված են բարեկամական գործընկերային հարաբերություններ, նախագահ Սարգսյանը վստահություն է հայտնել, որ իր գործունեությամբ նորանշանակ դեսպանը կնպաստի երկու երկրների միջև փոխգործակցության օրակարգի առավել ընդլայնմանը։ Օգոստոսի 31-ին Վիլյամ Սարոյանի ծննդյան 110-րդ տարեդարձին Ֆրեզնոյում կբացվի Սարոյանի տուն-թանգարանը։ Հենց այս տանն է Սարոյանն անցկացրել կյանքի վերջին 17 տարիները։ Այստեղ է գրել աշխարհահռչակ ստեղծագործություններից մի քանիսը։ Վերջին նախապատրաստություններն ավարտվում են, թանգարանը պատրաստ կլինի հյուրեր ընդունել
արդեն աշնանը։ Սարոյան Հաուս նախագծի համակարգող Ավակ Սիմոնյանի խոսքով տուն-թանգարանի հիմնական նպատակն է ապահովել Սարոյանը եւ նրա ժառանգության վերածնունդը։ Տուն-թանգարանի ստեղծման գաղափարը ծնվել էր Ռենեսանս հիմնադրամի հիմնադիր Արթուր Ջանիբեկյանի մոտ, ով 2015-ին տեղեկանալով, որ Սարոյանի տունը վաճառքի է հանվում, որոշել է գնել այն եւ մշակութային կենտրոն ստեղծել։ Սակայն անհրաժեշտ էր գտնել Սարոյանի հսկայական կերպարը բացահայտելու լավագույն միջոցը, նշում է Ավակ Սիմոնյանը։ Մենք որոշեցինք ստեղծել այնպիսի թանգարան, որը կլինի նորարական, կլինի ինովացիոն, ինովացիոն լուծումներով եւ հիմնականում թվայնացված ցուցանմուշներով, որպեսզի նորը շատ բան ցույց տանք Սարոյանի մասին։ Թանգարանում գործելու է թվային արխիվ, իսկ Սարոյանի ցանկության համաձայն տուն թանգարանը նաեւ կծառայի որպես ուսանողների հետազոտությունների կենտրոն։ Շարունակվում են նաեւ Սարոյանի թվային հոլոգրամայի ստեղծման աշխատանքները, որին հնարավոր կլինի հարցեր ուղղել։ Ֆրեզնոյի պետական համալսարանի հայկական ուսումնասիրությունների ծրագրի տնօրեն Բարլոտեր Մկրտչյանի խոսքով Սարոյանի տուն-թանգարանի բացումը մեծ նշանակություն կունենա ոչ միայն հայության, այլև Ֆրեզնոյի համար։ Թանգարանի բացումը պիտի մեծ նշանակություն ունենա, այսինքն պիտի վերագանքնի Ուիլյամ Սարոյանի քրական արժեքը եւ ժառանգը, որպեսզի նոր սերունդներ սովին իր մասին եւ իր քրածներու մասին։ Վերջերս Ֆրեզնո տեղափոխված Էնթոնի Մամփրսարոյանը նշում է, որ ազգանունն իմանալով Ֆրեզնոյում գրեթե յուրաքանչյուրը հիշատակում է ամերիկահայ մեծ գրողին։ Էնթոնի ընտանիքի կյանքում ոչ միայն Ուիլյամ Սարոյանի անունն, այլև գրողն ինքը մեծ դեր է խաղացել։ Էնթոնի Սարոյանի պապին իր գիրքը նվիրելիս Ուիլյամ Սարոյանը դրա վրա գրել էր ընտանիքի առաջին բժիշկ Սարոյանին։ Դրանից ի վեր եւ հայրս եւ ես նույնպես բժիշկ ենք դարձել, շարունակելով Վիլյամ Սարոյանի պատվիրանը, կամ էլ անվանենք այն խորուրդ։ Սարոյանի տան արտաքին տեսքը չի փոխվել, ամեն ինչ հենց այնպես է, ինչպես եղել է գրողի այստեղ բնակվելու տարիներին։ Նույն իր սիրելի ծառերը, որոնց ստվերում Սարոյանը գրում էր իր անկրկնելի տողերը, հիշեցնելով մեզ կյանքի դյուրին ընթացքի մասին։ Նյու Մեքսիկո նահանգում բեռնատարը բախվել է ուղևորատար ավտոբուսին, 7 մարդ զոհվել է, բազմաթիվ մարդիկ ստացել են տարբեր աստիճանի վնասվածքներ։ Ավտոբուսում ընդհանուր առմամբ եղել է 49 ուղևոր։ Ոստիկանության տվյալներով բեռնատարի անվադողը պայթել է, որից հետո վարորդը կորցրել է կառավարումը եւ բախվել ավտոբուսին։ The front end of the Greyhound was completely torn away. Չիկագոյում ջրի մաքրման կայանում պայթյուն է տեղի ունեցել, շենքի տանիքը փլվել է։ Արգելափակվել է 2 մարդ, եւս 10 տուժել են։ Նրանց բոլորի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Նախնական տվյալներով պայթյունի պատճառը շենքի ներսում կուտակված մեթանն է եղել։